Բարեզեզ իրավունքի տաղավարում հյուրընկալել ենք քաղաքական գիտությունների թեկնածու քաղաքագետ Մհեշ Ագելյանին։ Շնորհակալություն պարոն Ագելյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Ագելյան, մարտական գործողությունները այս պահին շարունակվում են, ռազմաճակատից ըստ էության դրական ազդակներ ստանում ենք, հա, մերոնց դիրքերը բավական կայուն են, սակայն այնուամենայնիվ այս մսաղացը ինչպես եւ երբ է կանգնեցվելու, հա, սա այն կարևոր հարցն է, որը հուզում է այսօր ծնողներին։ Դուք ունեք այդ հարցի պատասխանը։ Իդեք երևի այս հարցի պատասխանը վերջնականապես դժվար թե որևիցե մեկ ունենա երկրի վրա, միայն երևի Տեր Աստված, սակայն իմ խորին համոզմամբ, քանի որ ադրբեջանական եւ թուրքական հաշվարկները եւ պլանները բլիցկրիգի իրականություն չդառան, քանի որ առաջին օրերի ընթացքում նրանք չնայած հանկարծակիությանը, ու չեմ ասի ամբողջությամբ, բայց բավականաչափ հանկարծակի էր հարձակումը եւ զենքի զինամթերքի վարձկանների թուրքական աջակցության հսկայական գերակշռությանը չկարողացան իրականացնել այն խնդիրները, որը դրված էր, կարծում եմ, ռազմական ղեկավարության առջև, ռազմաքաղաքական ղեկավարության կողմից, եւ դրանից բացի չստացվեցին թուրքական կողմի պլանները, իսկ այն, որ հիմնական դերակատարումը թուրքերն են, դա արդեն մի քանի տարի է մենք ասում ենք։ Ես կարծում եմ, որ այսօր մի քանի օր առաջ տեղի ունեցավ որոշակի փոփոխություն, այսինքն կոտրվեց իրավիճակը, այն տեսանկյունից, որ դիվանագիտական ճակատում սկսեցին հստակ հայտարարություններ, բացահայտվեցին ուրեմն վարձկանների ներկայությունը, այսինքն միջազգային մակարդակով այդ մասին խոսակցություններ եղավ, դա փաստեցին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը, Ֆրանսիայի նախագահը, ԱՄՆ-ի պաշտպանության նախարարությունը եւ բրիտանական թերթերը, այսինքն անգլոսաքսերնել այստեղ, նույնիսկ անգլոսաքսերը սկսեցին խոսել։ Այս տեսանկյունից փոփոխություն ես ակնկալում եմ, սակայն դեռևս խոսել խաղաղության, ցավոք սրտի խաղաղության մասին դեռևս շուտ է, ենթադրում եմ, որ մի որոշ ժամանակ, միգուցե մի քանի օր այս գործընթացները կշարունակեն։ Ուղղակի օգտվելով արդյունքից ցանկանում եմ ցավակցությունս արտահայտել բոլոր մեր զոհված հերոսներին, հատկապես մեր երիտասարդներին, վիրավորներին ցանկանալ շուտապույտ ապաքինում եւ փառք ու պատիվ մեր ժողովրդին, որը մի բռունցք է դարձել այսօր պայքարելու համար, այն ոսոխի դեմ, որը դարեր շարունակ մեր դեմ է դուրս եկել, փորձելով վերացնել եւ ոչնչացնել, սակայն մեր դարաշրջանն է եկել։ Պարոն Շակելյան, այն նշում եք, որ որոշակի առումով հանկարծակի էր, սակայն այս պատերազմից ընդամենը օրեր առաջ ԱՄՆ դեսպանատունը հայտարարությամբ հանդես եկավ, եւ Ալիևի եւ Էրդողանի հրոդրաբանություններ, հա, բավական, այսպես ասած, ռազմաշունչ կարելի էր սպասել այս պատերազմին եւ հնարավոր էր այն կանխել, թե ոչ։ Իմ խորին համոզմամբ ոչ միայն կարելի էր, այլև պետք է սպասվեր։ Գիտեք, կա երկու խնդիր։ Խնդիր համար 1, դա մասնագիտական վերլուծություններն էին, կա հստակ տեսություն, սպառազինությունների մրցավազքի հիման վրա կանխատեսվում է պատերազմի հնարավորությունը։ Մենք որոշակիորեն փորձեցինք ուսումնասիրել, օգտվ գործելով արդեն ձևակերպված մոտեցումներ եւ պարզել, որ պատերազմի հնարավորությունը շատ մեծ է։ Եվ այդ մասին խոսել ենք մի քանի անգամ։ Ուղղակի շատ հստակ օրը եւ տեղը, օրը, ժամը եւ այնտեղ, որտեղից հարվածներ են լինելու, բնականաբար դա արդեն հետախուզական տվյալների խնդիրներ էր, սա մեկ։ Երկրորդը, 2016-ից հետո մեր բանակը բավականաչափ, որքան ես եմ տեղյակ, համալրված է եղել հեռադիտարկման, ռադիոէլեկտրոնային պայքարի մեթոդներով, եւ այս տեսանկյունից զորաշարժը արդեն այն զորաշարժի այն հատված ադրբեջանական բանակի, որը բացահայտ էր եւ երևում էր, դա արդեն ենթադրելու էր տալու հարցակման եւ որոշակի ուղղությունների վերաբերյալ։ Եվ կա իհարկե նաեւ այլ բազմաթիվ այլ գործոններ, տվյալներ, որոնց մասին երևի հիմա այսպես ժամանակ էլ չի լինելու խոսել, այսինքն ենթադրել կարելի էր, ուղղակի օրը, ժամը շատ կոնկրետությամբ, դա արդեն զուտ հետախուզական տվյալների մասին է խոսքը վերաբերվում, որը հասկանալի է մեր փորձագետներին հասու չի։ Սա կանխել, կանխարգելել, ես կարծում եմ, ինչ որ տարբերակներով կարելի էր փորձել, ուղղակի այստեղ խնդիրը Էրդողանի մեջ է։ Էրդողանը, որ այսօր 6 ուղություններով պատերազմական, ռազմական առաջընթացի Օսմանյան կայսրության գաղափարախոսության հիման վրա ռազմավարական պլանավորման մեջ է, գործընթաց է իրականացնում։ Տեսեք, դրանից բացի շատ քիչ են Հայաստանում անդրադառնում դրան, սակայն այս տարի լրանում է այսպես կոչված Միսակի միլի, այսինքն մեծ ուխտի որոշման 100-ամյակը, 20 թվականին
թուրքական հանրապետության խորհրդարանը որոշում ընդունեց Միսակ Իմիլի մեծ ուխտ, այսինքն շատ կոպիտ ասած, այն հողերը, որ ժամանակին եղել են Օսմանյան կայսրության շրջանակներում, դրանք պետք է վերադառնան։ Առանց անվանելու մեծ ուխտի քաղաքականությունը, որը Էրդողանը դա իրականացնում է, իսկ դրա մեջ մտնում են։ Ես ասում եմ վերլուծությամբ արդեն, որովհետև որոշման մեջ չկա, բայց պարզ հասկանալի է։ Դրա մեջ մտնում են Կիրկուկը, Մոսուլը, Սիրիայի անհայտ այն հատվածները, որտեղ ներգրաված են հունական որոշ ուրեմն կղզիներ։ Դրա մեջ մտնում է նաև Ղարս և Արդահանը, որը այսօր գտնվում է Թուրքիայում, խոսքը գնում է Բաթումի մասին, ոչ բացահայտ, բայց ասում եմ, սա ենթադրական է։ Երբ որ դուք քարտեզը գցում եք, դա նաև կա բացահայտ դրված է, բաց քարտեզներ են, նաև արևմտյան երկրների վերլուծությունների արդյունքում։ Այսինքն Միսակ Իմիլի որոշումը, մեծ ուխտի որոշումը, այսօր Էրդողանը փորձում է իրականություն դարձնել։ Այսինքն, այլ կերպ ասած, մենք ինչ ենք ստանում։ Մենք ստանում ենք Օսմանյան կայսրության ինչ որ գաղափարի վերադարձ, մենք ստանում ենք ուրեմն Միսակ Իմիլի մեծ ուխտի քաղաքականության իրականացում եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ բնականաբար այսպիսի մոտեցմամբ մարդը, եթե արդեն հարվածներ է հասցնում, ասենք թե քրդերի հետ կապված, Սիրիայում, Լիբիայում, միջերկրական ծովի արևելյան հատվածում, հա, բնականաբար ինչ որ ձևով պետք է նաև այստեղ դա զգացվեր, հատկապես մի քանի հայտարարություններին։ Այսինքն, որ ես ասեմ, լիովին հնարավոր է կանխարգելել, կարծում եմ, որ ոչ, ես չեմ կարծում։ Ցավոք սրտի ոչ։ Պարոն Շահկեցյան, բերեցիք Սիրիայի օրինակը, այնտեղ արդեն քանի տարի է, հա, պատերազմը շարունակվում է եւ նրանք էլ ըստ էության պայքարում էին այդ ահաբեկիչների դեմ, Թուրքիայի դեմ, եւ միայնակ չկարողացան դիմակայել։ Այս առումով, հա, մենք արդյոք կարողանանք միայնակ պայքարել մինչեւ վերջ, ինչպես անում ենք հիմա։ Տեսեք, տարբերությունները բավականին կան, ասեմ ձեզ, որտեվ Սիրիայում պայքարը դա այլ բնույթի պայքար էր լրիվ, դա ներքին քաղաքացիական պատերազմի վերածվեց, արտաքին ազդեցությամբ եւ այլն։ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը, որ ինձ համար մենք ամբողջական հայք է, հա, ես գտնում եմ իրավիճակը այլ է, իրավիճակը բավականաչափ այլ է, նախ եւ առաջ կան մի շարք գործոններ։ Հայաստանի Հանրապետության մեջ հայկական զորամիավորումները Արցախում կարողանում են այսօր դիմագրավել եւ կասեցնել։ Իհարկե շարժ կա, ցավոք կա կորուստներ, սակայն դիմագրավել եւ կասեցնել ադրբեջանական բանակի հարձակումները, ասում եմ, ուժեղացված վարձկաններով, համոզված եմ նաեւ թուրքական սպաներով եւ այլն։ Այս տեսանկյունից այս պաշտպանական գիծը այսօր պահպանվում է։ Երկրորդ խնդիրը, ի տարբերություն Սիրիայի, որտեղ Արևմուտքի եւ Ռուսաստանի մեջ կար արճակատում, Արցախի Ղարաբաղյան հիմնախնդրի լուծման հետ կապված կա Մինսկի խումբը։ Մինսկի խումբը դա որոշակի կոնսենսուս, դա համենայնդեպս միջև հիմա որոշակի կոնսենսուսի վրա աշխատած կառույց է։ Եվ իմ խորին համոզմամբ, ես դա մի քանի անգամ ասել եմ, Մինսկի խումբը ոչ միայն հարթակ է, որտեղ քննարկվում է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծման մոտեցումները կամ որտեղ շփումները միայն սրանով են սահմանափակվում, այլև սա մի հարթակ է, որտեղ մեծ պետությունների, Ռուսաստանի, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի ներկայացիչները կարողանում են ընդհանուր տեսլական ձևավորել, եւ այստեղ կարծես թե կա կոնսենսուս։ Բացահայտ վերջին հայտարարությունը։ Սրանից բացի, իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընտրությունները իրենց ազդեցությունն են թողնում։ Բացի դրանից ԱՄՆ-ի կողմից կա որոշակի քայլեր, մասնավորապես Մայք Պոմպեոյի հարցը Ֆրանսիայի նախագահին, թե արդյոք կան վարձկանները այն դեպքում, երբ որ բազմաթիվ պաշտոնական հայտարարություններ կային, սակայն Ռուսաստանը եւ Ֆրանսիան այսօր երկուսը արդեն մի կողմ, ասում եմ, ԱՄՆ-ն ավելի շատ երևի զբաղված է հիմա ներքին այդ ընտրական պրոցեսներով, նույնպես համահայտարարություններ են իրականացնում, որոնք մոտ են իրար։ Այսինքն, այս տեսանկյունից եւ նաեւ ներքին խնդիրների տեսանկյունից Սիրիան դա ներքին քաղաքացիական պատերազմ է, բնականաբար փառք Աստծո, մենք այդպեսի ոչ մի խնդիր չունենք, ընդհակառակը մենք ունենք միասնականություն եւ պայքար ընդհանուր ճշտամու դեմ։ Սա երկրորդ խնդիրն է, եւ երրորդ խնդիրը մեզ համար սա մեր ազգային գոյապահպանության խնդիրը, եւ այս տեսանկյուններից իրավիճակները կրկնվող չեն։ Իրավիճակը նման է այն, որ Թուրքիան այնտեղ էլ կա, այստեղ էլ կա, վարձկանները այնտեղ էլ կան, այստեղ էլ կան, հա, սակայն իրավիճակները տարբեր են, եւ նաեւ այս իրավիճակներն են, որ ես կարծում եմ,
որ եւ դիվանագիտական դաշտում, եւ ռազմական պաշտպանության դաշտում, եւ այլ դաշտերում մենք ունենք տարբերություն, բնականաբար մեծ տարբերություն եւ դրական տարբերություն, Սիրիայի հետ համեմատության ժամանակ։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահ երկրների հայտարարությանն ի պատասխան շատ կոշտ տարձագանքեց Էրդողանը, ըստ էության որևէ մեկը չի պատրաստվում լսել։ Հետևաբար այս ձևաչափից որևէ բան կարող են ակնկալել եւ արդյոք ռազմաճակատում տեղի ունեցող գործողությունները կարող են վերադառնալ բանակցային սեղան թե ոչ։ Գիտեք, տեսեք, իրավիճակը որն է, իրավիճակն այն է, որ մենք ունենք Մինսկի խումբ։ Որ բոլոր միջազգային կազմակերպություններն ասում են, որ կա Մինսկի խումբը եւ դրա շրջանակներում պետք է լինի։ Ադրբեջանը փորձում է խնդիրը տեղափոխել ՄԱԿ, սակայն ՄԱԿ-ը նորից շեշտադրում է Մինսկի խումբ։ Ինչու է Ադրբեջանը փորձում տեղավորել, որովհետեւ ադրբեջանական դիվանագիտությունը մեծ չափով հենվում է ֆինանսների եւ չեմ ուզում ասել այդ խավիարային դիվանագիտության վրա։ Այսինքն պարզ խոսենք, փորձելու են գնել այս կամ այն երկրի բարեհաճությունը։ Ինչպես ԵԽԽՎ-ում էր։ Ինչպես ԵԽԽՎ-ում էր, որի մասին մենք բազմիցս խոսել ենք, վերջը սկանդալներ եղան, մի շարք պատգամավորների վրա քրեական գործերը հարուցվեցին եւ շատ ճիշտ էր։ Սա ցուցանիշ էր, որ ԵԽԽՎ-ն փորձի նաեւ մաքրվել։ Միջանոց ԵԽԽՎ-ի հիմնադիր պատգամավորների մի մեծ խումբ շատ կոշտ էր արձագանքում այս խավիարային առևտրին, ինչը ցույց էր տալիս, որ ԵԽԽՎ-ի մեջ կան են առողջ ուժերը, որոնք միևնույնն է պայքարելու են դրա դեմ։ Այս, ահա, այս տեսանկյունից Մինսկի խումբը, այո, կապ աշխատում է եւ պետք է շարունակի աշխատել իմ խորին համոզմամբ։ Այլ բան է, որ Թուրքիայի դրդմամբ Ադրբեջանը գնաց իմ կարծիքով բավականաչափ մեծ ավանտյուրայի։ Հիմա, եթե Ադրբեջանի նպատակը քանդելն է Մինսկի խումբը, ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը, ապա ինչու մենք նույն քայլը, այսինքն մեզ համար դա հակառակ քայլը պետք է լինի, որովհետև Մինսկի խումբը դա այն ճակատ դաշտն է, այն հարթակն է, որտեղ շարունակվում է, եւ մեր խնդիրն է բանակցություններով լուծել։ Ուրիշ բան է, որ մենք այսօր ստիպված մեր վզին փաթաթված պատերազմով պաշտպանվում ենք եւ պաշտպանվելու ենք հաջողությամբ, եւ տա Աստված, ես համոզված եմ, որ մեր հարվածները շատ ուշքու են լինելու, ոչ թե երկար ժամանակով գոնե մոռանան այսպիսի մոտեցումները, բայց Մինսկի խմբի աշխատանքը ըստիս պետք է շարունակվի, որովհետև սա այն հարթակն է, որի շուրջ կա կոնսենսուս։ Միջազգային բոլոր կառույցներում կա կոնսենսուս։ Այս օրերին լայն դիսկուրս է ընթանում, հա, թե արդյոք հավանականություն կա եւ ինչպես կդիտարկվի խաղապահ զորքերի տեղակայումը Լեռնային Ղարաբաղի այսպես ասած սահմանին։ Դիսկուրս է ձեր դիտարկումը սրա վերաբերյալ, ինչպես Պեդումայի մակարդակով այն այս մասին խոսում, այնպես էլ նաեւ Պեսկովը հայտարարեց, որ իրենք պատրաստ են, եթե Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնի։ Տեսեք, սա շատ կարևոր խնդիր է իմ խորին համոզմամբ, սա լուծման մեխանիզմներից մեկն է, բայց մենք այստեղ մի հարց պետք է դնենք, որը չենք դնում շատ հաճախ։ Առաջինը պետք է հարցներ Լեռնային Ղարաբաղի, այսինքն ներողություն Արցախի Հանրապետության ժողովրդին, Արցախի Հանրապետության քաղաքացիների վրա է ռումբերը թափվում, Արցախի Հանրապետության քաղաքներն են, իհարկե ինձ համար նորից եմ կրկնում, սա մի հայք է, սակայն այսօր մենք ունենք պաշտոնական, չէ՞, Արցախի Հանրապետություն, որը պետական ինստիտուտներ ունի, ձևավորել է եւ ապրում են մարդիկ։ Այսօր այս ժողովրդին է առաջին հերթին պետք հարցնել, որովհետեւ նրանք են քաղաքացիական զինվորը, հասկանալի է զինվորը առաջի դաշտում է եւ ցավոք սրտի մեր ունեցած կորուստների, որոնք երիտասարդ տղաներ են, բայց այս մարդիկ զինվոր են։ Քաղաքացիական բնակչությունն է այսօր հարվածի տակ, հա, եւ տեղեկություն կար, որ Սմերչով հարվածել են Հադրութին, ես հասկանում, որ Ադրբեջանը փորձելու է այս կերպ վախեցնել եւ հոգեբանորեն ճնշել Արցախին, որը ներողություն երբեք չի հաջողվել եւ չի էլ կարող հաջողվել, սա իրենք իրենց չափանիշներով են չափում, բայց առաջին հարցը նրանց պետք է տանք, առաջին խնդիրը այնտեղ պետք է լուծվի, այսինքն ներողություն եմ խնդրում, հասկանալի է, որ Հայաստանն ու Ադրբեջանը ինչ որ, բայց առաջինը այդ ժողովրդին է պետք հարցնել։ Եթե այսպես ասած այդ ժողովուրդը հիմա այս պահին ռազմաճակատում է եւ ըստ էության որոշումներ պետք է կայացնի Հայաստանը, ես մի քիչ ներողություն եմ խնդրում, ես հասկանում եմ Հայաստանի դերն ու նշանակությունը, բայց նորից եմ ուզում վերադառնամ այն բանին, ինչ որ ես, ինչպես մենք գտնում ենք, որ Արցախը պետք է հանդիսանա բանակցային գործընթացի մաս, ինչպես մենք ասում ենք, որ Արցախի Հանրապետության ժողովրդի կարծիքը հաշվի չառնելով չպետք է որևիցե մի լուծում գտնվի, եւ բնականաբար, հա, իհարկե Հայաստանը որպես, որը այսօր երաշխավորն է Արցախի պաշտպանության, բայց առաջին հերթին առաջին հարցը պետք է ուղղել Արցախին,
Այն նախկինում, երբ որ նաև պատգամավոր եղած ժամանակ, երբ որ մենք միջազգային կառույցներում աշխատում էինք, ես ասում էի, Արցախի Հանրապետության ներկայացուցչությունը այս կամ այն տարբերակով պետք է ապահովի տարբեր կառույցներում, ԵԽԽՎ-ում, չգիտեմ, այլ կառույցներում, որովհետև պետք է երևա, եւ այս մարտիկ վերջի վերջո որոշումը իրենք պետք է ընդունեն։ Պարոն Շահակյանցյան, այդ դեպքում ինչու չճանաչենք Արցախի անկախությունը, առաջինը հենց մենք, հա, ԱԳՆ-ն հայտարարություններ տարածել եւ կոչով դիմել միջազգային հանրությանը, երկրներին ճանաչել, ինչու չսկսել մեզանից եւ այդ հասկանալի մեկ կոզեր չտալ հենց Արցախի ձեռքին։ Հասկանալի է։ Տեսեք, իմ կարծիքով սա գործընթաց է ապահովելու համար։ Այսինքն, երբ որ դուք դիվանագիտական քայլ եք անում, դուք պետք է կարողանաք ապահովել այդ դիվանագիտական գայլի դրական եւ բարիացակամ արտահայտությունը, աջակցությունը։ Հիմա տես դուք տեսեք, դուք մի քիչ առաջ խոսում եք նաեւ միջազգային հանրության արձագանքների մասին, ցանկացած գործընթաց նախնական ապահովում է պահանջում, հա, եւ այս տեսանկյունից իմ խորին համոզմամբ այսօր մենք պետք է հասկանանք գայլերի հաջորդականությունը եւ իրականացնենք դրան, այսինքն ներկայացնել, բացատրել, ասել, իսկ ինչու մենք միջև հիմա չենք կարել, հիմա պետք է անենք, ինչով սա կարող է նպաստել խաղաղ գործընթացին, ինչով սա կարող է նպաստել Արցախին, որովհետև այնտեղ շուտով հումանիտար ճգնաժամ կարող է լինի, եթե խաղաղ քաղաքների ռմբակոծումը շարունակվի, հասկանում եք, չէ՞։ Դիվանագիտական քայլերը մանավանդ նման իրավիճակներում պետք է ապահովեն նախնական աշխատանքով, նախնական պատրաստվածությամբ։ Ասենք, երբ որ մենք նայում ենք այսօր Ադրբեջանը, մենք հասկանանք, որ զենքի տեղափոխման, հա, վարձկանների, որոշակի դիմագիտական իրենց դիրքերի ամրապնդման համար նրանք աշխատել են բավականաչափ երկար, հանկարծակի նման բաներ չեն լինում բացարձակապես։ Այլ կերպ ասած, մենք պետք է այս քարերի հաջորդականությամբ կարողանանք ապահովել լուծումը դրա Ղրիմի սցենարը, սրանք, գիտեք, սրանք տարբեր բաներ են, եթե դուք տեսնում եք, յուրաքանչյուր կոնֆլիկտ իր յուրահատկությունն ունի։ Տեսեք, կա Թիմոր, կա Կոսովո, կա Սուդան, կա Ղրիմ, կա Աբխազիա եւ Հարավային Օսեթիա եւ այլն, այսինքն տարբեր տեղերից կոնֆլիկտի, տարբեր կոնֆլիկտի ներողություն, անկախական շարժումների կամ մտածումների տարբեր տեղեր, դրանք տարբեր յուրահատկություններ ունեն։ Եվ այս տեսանկյունից բոլորի փորձն էլ պետք է հաշվի առնենք, հա, ներողություն, կա Մերձդնեստրիան, հա, իրավիճակը։ Մենք պետք է բոլորը հաշվի առնենք, բայց դա պետք է լինի մեր ուրույն, ուրեմն բանը, եւ վերջերջո իսկապես ժողովուրդը պետք է որոշի, առաջին Արցախի ժողովուրդը, բնականաբար, բայց նաեւ ամբողջ հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որովհետեւ չնայած դիվանագիտական տարբեր անվանումներին, բնական է, որ մենք մեկ ընդհանրություն ենք, հա։ Սա է իմ կարծիքով, սա է լինելու, եւ այս աշխատանքը պետք է կատարվի, սկսվի հիմիկվանից, հիմիկվանից։ Եկի Երևա, չի Երևա, տարբերակներով, բայց սա պետք է շատ գրագետ, ստրատեգիական պլանավորված, ուրեմն աշխատանք է պետք, եւ երկրորդը այս տեսանկյունից նաեւ ինչու՞ չէ, ես միշտ ասել եմ, եւ ասել եմ սա տարիներ շարունակ նախկինում, մենք պետք է ունենանք Արցախի հիմնախնդրի լուծման ռազմավարություն։ Այդ ռազմավարությունը կարող է Երևա, դա կարող է լինել, բայց դա պետք է լինի, այսինքն ինչ քայլերի հաջորդականություն, որից հետո ինչ կարող է լինել, իրավիճակի մակրոմիջավայրի վերլուծությունը պետք է հասկանանք, ուժերի հարաբերակցության, քաղաքական տարբեր պետությունների հակվածությունները, տեսեք, նույն Կոսովոյի հետ կապված, պետությունների մի մասը ընդունել են, ճանաչել են, մի մասը չէ, եվրոպական, չեն ճանաչում նրանք, որոնք խնդիր ունեն, ասենք, ինչքան ես գիտեմ, Իսպանիան չի ճանաչում, որովհետև խնդիր ունի, հա, այն երկրները, որոնք խնդիր չունեն, ճանաչում են, այսինքն ճիշտ հասկացեք, յուրաքանչյուր երկիր իր քաղաքական մոտեցումներից, նույնիսկ Եվրոմիության մեջ կան տարբեր կարծիքներ, հա, իր մոտեցումներից է ելնելու, դրա համար անհրաժեշտ է լայն եւ նաեւ անհրաժեշտ է ապահովել աջակցությունը գողապաների համար։ Հիմա պետք է սկսել աշխատել իմ խորին համոզմամբ, եւ սա պետք է իրականացվի։ Ուղղակի ես չեմ ուզում քայլել ինչ որ ասել, նախքան բաներ, որոնք չի կարելի ասել հրապարակային դաշտում, բնականաբար։ Պարոն Շահակյանցյան, Al Jazeera-ի հետ զրույցում Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով հարցին, թե արդյոք պետք է Ռուսաստանի նախագահի խոսքը որոշիչ լինի այս հարցում, մոտավորապես նման ձևակերպումը, ասել էր, որ Ռուսաստանը դիտարկում է Յակոմինսկի որպես խմբի համանախագահ երկիր, եւ ըստ էության այս համատեքստում, հա,
Ինչ կասեք այս մասին, մենք հիմա Ռուսաստանից որևէ ակնկալիք սպասելիքներ պետք է ունենանք, թե ոչ։ Գիտեք, ոչ միայն որպես Յակոմինսկի խմբի համանախագահ, այլ ռազմավարական դաշնակից։ Իմ խորին համոզմամբ, իսկ հասկանալի է իհարկե, որ Ռուսաստանը Յակոմինսկի խմբի անդամ է, բայց դրա հետ միասին հասկանալի է, որ հարավային Կովկասում Ռուսաստանի դերն ու նշանակությունը շատ ավելին է, դա բացի այդ բան է, հա։ Դերն ու նշանակությունը շատ ավելին է, քան թե ՀՀԿ մյուս երկու անդամներին, բոլորին էլ մեծ հարգանքով եմ վերաբերվում, եւ եւս մեկ խնդիր կա, որ Ռուսաստանը մեր ստրատեգիական դաշնակիցն է։ Այս տեսանկյունից Ռուսաստանը միաժամանակ երեք խնդրի հետ է առնչվում, հասկանալի է, չէ՞։ Եվ բնականաբար եւ ակնկալիքներն են շատ, եւ այո, Ռուսաստանի խոսքը կարող է որոշիչ լինել ոչ թե ոչ միայն նույնիսկ կտրված Մինսկի խմբից, այլ իր Մինսկի խմբի գործընկերների մոտ Ռուսաստանի տեսակետները Արցախյան հիմնախնդրի հետ կապված, նաև քանի որ սա միայն Արցախի հիմնախնդիրը չի, սա տարածաշրջանային կոնտեքստ է Թուրքիայի մասնակցությամբ, ես համոզված եմ, որ դրանք դա ավելի ծանրակշիռ է։ Եվ նորից եմ ասում, սա նույնիսկ մեր ասպասի ակնկալիքը չէ։ Եվ ամերիկացիները, եւ ռուսները, եւ ֆրանսիացիները շատ լավ տեսնում եւ հասկանում են տարածաշրջանում Ռուսաստանի դերը, նաեւ թուրքական էքսպանսիան զսպելու տեսանկյունից։ Էլ ինչ պիտի լինի, որ դիմենք Ռուսաստանին, քանի գուցե նաեւ հապկին էր անհրաժեշտ դիմել։ Տեսեք, խնդիրը ես ուղղակի մի փոքր բանանեմ եւ անդրադառնամ ձեր հարցին։ Սիրիայում ամերիկյան, Ամերիկայի միացյալ նահանգները հիմնականում իր զորամիավորումները եւ կոնտինգենտը հանեց։ Չէ՞։ Այո։ Տարածաշրջանը ըստ էության տարածաշրջանում հիմնական խաղացող թողնելով ռուսներին։ Ֆրանսիան նույնպես ետքաշեց իր կոնտինգենտը, չնայած Սիրիան եղել է ավանդականորեն Ֆրանսիայի ազդեցության դաշտում, Լիբիան եղել է մեծ չափով Իտալիայի եւ Ֆրանսիայի ազդեցության դաշտում, որովհետեւ այնտեղից նավթ է տեղափոխվում, բայց Սիրիայի հատվածում այս պետությունները, այս երկրները ետքաշեցին իրենց զորամիավորումները, որոշեցին ստրատեգիական, եւ դաշտը թողնվեց Ռուսաստանին, ինչու, որովհետեւ Ռուսաստանը դարձավ հիմնական խաղացող։ Բոլորը շատ լավ հասկանում են, որ հարավային Կովկասում հիմնական խաղացող Ռուսաստանն է։ Տեսեք, Ֆրանսիան մեզ աջակցում է դիվանագիտորեն, հրաշալի է, իսկապես միշտ աջակցել է, այդ պետությունը միշտ աջակցել է, բայց Ֆրանսիայի ազդեցության վեկտորը ավելի շատ միջերկրական ծովն է, հյուսիսային Աֆրիկան եւ ավելի ներքև, եւ տեսեք, կապված թուրքական նկարտումներին զսպելու հետ, միջերկրական, արևելյան միջերկրական ծովում Հունաստանի հետ կապված, Ֆրանսիան կտրուկ քայլեր կատարեց եւ ուղարկեց ռազմանավեր, որոնք զսպեցին որոշակիորեն Թուրքիային։ Այսինքն, սա ինձ ձեր հարցի պատասխաններ։ Այո, իհարկե Ռուսաստանի ազդեցություն ֆորմալ, բնականաբար Մինսկի խմբի շրջանակներում է խնդիրը լուծվելու, ռեալ քաղաքականության տեսանկյունից Ռուսաստանի ազդեցությունը մեծ է, ինչ որտեղ ես հասկանում եմ ասվածը, բայց դրա հետ միասին պարզ է, չէ՞։ Ռազմանավեր պարզ է, որ չեն գալու, պարոն Շահյանը, ինչպես ասում եմ, միշտ, ինչպես միշտ ամերիկյան, բրիտանական նավերը չեն կարող բարձրանալ, չէ՞, եւ չնայած ինքնաթիռներ ունեն, չնայած կան տիեզերանավեր, բայց միևնույն է, ռազմանավերը սարեր չեն բարձրանում, եւ մենք սա միանշանակորեն պետք է հասկանանք, կա Ռուսաստանը մեր ստրատեգիական դաշնակիցն է, մեր զենքը ցածր գներով, դուք հապկի մասին եք ասում, հա, հապկի, որպես հապկի դաշնակից ցածր գներով մենք կարողանում ենք Ռուսաստանից զենք գնել, վերցնել, այդ զենքի մի մեծ հատված մենք մանավանդ վերջի ժամանակատվածում նաև ռուսական բարգերով ենք վերցնում, որպեսզի բյուջեից այդ չափ գումար չգնա եւ սոցիալական խնդիրներ չառաջանան, եւ այլն, եւ այլն, եւ այլն, հա, այստեղ գտնվում է ռուսական ռազմաբազան, որը գտնվում է կներեք ոչ թե Ադրբեջանի դեմ, այլ որը մեզ անհրաժեշտ է Թուրքիայի ռազմական հարձակումները պաշտպանելու համար, կան բաներ, որոնք իհարկե չի կարելի ասել, բայց երբ որ այս մեր ուժերը կենտրոնանում են Ադրբեջանի զսպելու համար, հասկանալի է, չէ՞, որ թուրք հայկական սահմանը սկսում է թուլանալ, ռուսական ռազմաբազա եւ ռուսական զինվորների առկայությունը այսօր եւ քայլերը այսօր պահում են նաեւ այդ սահմանը, այս ամեն ինչը մենք պետք է հասկանանք, եւ ես կարծում եմ նաեւ կլինեն քայլեր։ Պարոն Շահկեցյան, ՆԱՏՕ-ական լոբիստների, այսպես ասած, համարդաս եղավ այս օրերին տեղի ունեցածը, որ մեր դեմ ըստ էության կռվում է Թուրքիայի, Թուրքիան, հա, ՆԱՏՕ-ի անդամ։ Հասկանալի է։ Երկիրը միշտեր, մինչև վերջերս կային, հա, այդ այսպես ասած լոբիստական բաները, որ ինչու չմիանալ ՆԱՏՕ-ին։ Հասկանալի է, տեսեք, ՆԱՏՕ-ի հետ Հայաստանը համագործակցում է երկար տարիներ, հայտնի IPAP ծրագիրն է, անհատական գործողությունների գործընկերության գործողությունների ծրագիրը, որի ճկուն մեխանիզմը, ով ինչքան ցանկանում է։ Այսինքն
Վրաստանը գնում է անդամության, մենք այս տարբերակով ենք անում, Ադրբեջանը Թուրքիայի հետ իր հարաբերություններից շատ ավելին էր գնացել առաջ, եւ այլն, բայց այստեղ կա մի շատ պարզ հստակ մեխանիզմ, որ Հայաստանը երբեք չի ասել, որ պետք է անդամագրվեմ ՆԱՏՕ-ին, եւ հիմա չի էլ ասում, եւ չի էլ ասելու, ես կարծում եմ, քանի որ մենք ունենք ռազմավարական դաշնակից, մենք ունենք ռազմավարական խնդիրներ, ստրատեգիական շահեր այստեղ։ ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունները քաղաքական տեսանկյունից շարունակվում են զարգանալ, եւ սա իրավիճակը։ Ինչ վերաբերում է լոբիստներին, դա լոբիստները լոբիստներն են, ինչ որ ինչ է նշանակում լոբինգ, դա որ շահերի պաշտպանություն, իսկ թե նրանք ում շահերին են պաշտպանում, ինչպես են պաշտպանում, ինչի հիման վրա են պաշտպանում, դա ես կարծում եմ իրենց է պետք հասնել, իհարկե շատերին գիտենք, պատկերացնում ենք ինչի մասին։ Մեր համագործակցությունը ՆԱՏՕ-ի հետ, դուք լավ գիտեք, որ Ռուսաստանի փորձագիտական շրջանակները բավական խանդոտ են վերաբերվում, հա, հասկանալի է, գիտեք չէ, այստեղ կա մի խնդիր, այստեղ կա չափի զգացողություն, հա, իրականության մեջ, եւ այս չափը երբեք պետք չի բանալ, եթե մենք, եւ հետո վերջի վերջո դա մեր սկզբունքների, մեր խնդիրներն են, եթե մենք ասում ենք, մենք գտնվում ենք, այսինքն ռազմաքաղաքական դաշում կա հայ-ռուսական կա ստրատեգիական դաշինք, եւ այստեղ տեղում կան մեր պաշտպանական համակարգը հեվում է նաեւ հայ-ռուսական ռազմական դաշինքի վրա, ուրեմն դա այդպես է, հասկանալի է, չէ՞։ Այնպես որ այս դեպքում ինչ որ լոբիստների կարծիքներ, տեսակետներ հաշվի առնելով, եթե մենք ընկնենք լոբիստների հետևից, ներողություն, ոչ մի բան լավ բան դուրս չգա, մենք պետք է գտնենք, հասկանանք մեր ազգային շահերը, մենք ունենք այստեղ ազգային շահեր, հասկանալի է, որ ՆԱՏՕ-ն բնականաբար Հայաստանին չի պաշտպանելու այսօր, շատ պարզ բան է, չէ՞, դրա ասելու էլ չի նույնիսկ, որովհետև ցանկացած մարդ հասկանում է, հասկանալի է, որ այսօր նորից եմ կրկնում, մենք զենքը եւ բազան մեր պաշտպանության մի մասը, իհարկե մեր առաջի դաշնակիցը մեր բանակն է, բայց բանակը պետք է զինել ժամանակակից տեխնիկայով, տեխնոլոգիայով, հա, եւ շատ լավ հասկանալի է նաեւ հետեւյալը, որ Թուրքիան որքանով էլ այսօր կոնֆլիկտի մեջ է մտնում Իսրայելի հետ, հա, եվրոպական երկրների հետ կոնֆլիկտի մեջ է մտնում, բնականաբար նա դուրս չի գալիս ՆԱՏՕ-ից, ուղղակի դուրս չի գալիս, որքան էլ օրինակ նույն Մակրոնը ասում էր, որ կոլապսի մեջ է, հա, ՆԱՏՕ-ի ուղեղը, կամ կաթվածահար է ՆԱՏՕ-ի ուղեղը, եւ որքան էլ որոշ պատգամավորներ ասում են Թուրքիային, բայց Թուրքիան ինքը դուրս չի գալիս, դա նշանակում է կա այդ ստրատեգիական ուղղությունը, ուղղակի Թուրքիան հիմիկվա, Թուրքիան դա 20 տարվա առաջվա Թուրքիան չի, բնականաբար այնտեղ լավ ուրիշ պրոցեսներ են։ Պարոն Շահգեդյան, այս փուլում որևէ մեկին պաշտոնապես դիմելու անհրաժեշտություն տեսնում եք ինչ առումով, Հապկին, Ռուսաստանի, ինչ գիտեմ, թե արդեն իսկ ամեն ինչ արվում է առանց այդ օֆիցիալ դիմելու։ Հասկանալի է, Հապկին դիմելը այս ընթացքում ես ինքս իմ խորին համոզման անհրաժեշտություն չեմ տեսնում, որովհետև Թուրքիան մասնակցում է, սակայն ֆորմալ ձևով նա աջակցում է Ադրբեջանի։ Այս տեսանկյունից Հայաստանի Հանրապետության տարը, որովհետև վերջի վերջո մենք ենք Հայաստանի Հանրապետությունն է Հապկի անդամ, Հայաստանի Հանրապետության տարածքը որպես այդպիսին ոչ զանգվածային հարված է ենթարկվել, հա, եղել են դեպքեր, ԱԹՍ-ն Աբովյան հաստավ, ես ձեր հետ համաձայն եմ, բայց այստեղ մեկ ԱԹՍ-ով կամ ներողություն մեկ բանով այդ խնդիրը չկա իմ խորին համոզմամբ, որովհետև վերջի վերջո դաշինքներն էլ պետք է օգտագործեն, իմ խորին համոզմամբ մեզ համար կարևորագույն խնդիրը Հապկի եւ Ռուսաստանի ռազմաբազայի դա թուրքական առավել ագրեսիվ գործողությունների զսպումն է, որտեղ չմոռանաք, որ Թուրքիան բավականաչափ տարբեր տվյալների, ես կարծում եմ, որ դա հստակ է միանշանակ, զենք, զորք եւ զինամթերք ունի ռազմական պատրաստության բարձր մակարդակի Նախիջևանում, այսինքն մենք այստեղ խնդիր ունենք, սա նշանակում է հետեւյալը, ցավոք սրտի Թուրքիայի աջակցությունը Ադրբեջանին մեծ հնարավորություններ է տալիս հարձակվելու, եթե Թուրքիայի աջակցությունը չլիներ այս չափի, և քաղաքական, և դիվանագիտական, և ռազմական, և փոխանով, և ամեն ինչով, ես կարծում եմ խնդիրը վաղուց լուծված էր արդեն, այսինքն պատերազմը այսքան չէր շարունակվի, դրա հետ միասին դիվանագիտական զուտ միջազգային հարաբերությունների տեսանկյունից այսօր ես չեմ տեսնում, որ կան գտնում, որ անհրաժեշտ է դիմել Հապկին, և այսօր մեր պետությունում էլ փառք Աստծո, այսինքն շատ հստակ են ամեն ինչը պատկերացնում, բայց եթե թուրքական ագրեսիվ գործողությունները կլինեն, ես համոզված եմ, որ եւ Ռուսաստանը, եւ Հապկը այնքանով իր մի հատվածով իր դերը կկատարի, բայց դա հասկանալի որ հիմնական գործողով անձը լինելի է Ռուսաստանը։ Եթե ներողություն, եթե հիշենք Բորդուժան նախկին գլխավոր քարտուղարը բազմիցս ասել է, որ մենք մեր դաշնակցային
պարտավորությունները կատարելու են։ Այսինքն այն, որ մենք միայնակ ենք այս պատերազմում, այդքան էլ այդպես չէ։ Դե այս փուլում պայքարում են մեր զինվորները, բնականաբար։ Այս փուլում պայքարում են մեր զինվորները, այս փուլում պայքարում են մեր սպաները, մեր բանակը եւ մեր ազգաբնակչությունը միանշանակորեն, եւ սա փաստ է։ Դուք հարցնում եք հապկի հետ կապված, որին ես պատասխանեցի։ Թուրք-ադրբեջանական տանդեմի ագրեսիան կարողանալու ենք որևէ կերպ զսպել դիվանագիտական ճանապարհներով, այլ հայտարարությունները կարծես թե որևէ մեկ ականջալի չի։ Տեսեք, տանդեմի զսպման գործողությունները, նորից եմ ուզում ասեմ, մեծ չափով պայմանավորված է լինելու Թուրքիային զսպելով։ Թուրքիային զսպելը այսպիսի մի խնդիր կա. Էրդողանը գնում է այնքան միջև, ինչքան որ կարողանում է։ Սա է պրոբլեմը։ Այսինքն նրա մոդուս օպերանդին է այդպիսին։ Ես չգիտեմ, նաև միգուցե էմոցիոնալ ինչ-որ խնդիրներ ունի, բայց նա գնում է այնտեղ, մինչև ուր կհասնի։ Հիմա այսօր, որ մեր պաշտպանական գծերը Փառքաստծո, համենայն դեպս, լավ, ինչ-որ միտեղ միգուցե մի դիրք տրվում է, մի դիրք վերադարձվում է մի հատվածներ, ես չեմ ուզում անդրադառնալ, մանավանդ որ Արծուն Հովանեսյան որպես ներկայացուցիչ, ու ոչ պաշտոնական խոսնակ նույնպես այս դիրքորոշումն է գրավում, իսկ մենք պետք է այսօր հետևենք ռոպագանդայի մեջ, բանի քարոշչությանի մեջ եւ ինֆորմացիայի տրամադրման մեջ մեր զինված ուղերին։ Այս տեսանկյունից մենք պետք է տեսնենք եւ հասկանանք, թե մինչեւ ուր կարող է պատրաստ գնալ Էրդողանը։ Էրդողանի գնալու խնդիրը կապայմանավորված է իր ռազմավարությամբ։ Հիմա հնարավոր է վերջին հայտարարությունը Սիրիայի հետ կապված, հնարավոր է, որ նա ուշադրությունը փորձի փոխել այնտեղ։ Ադրբեջանի վիճակ այնպիսին չէ իմ խորին համոզմամբ, որպեսզի նա ցանկանա երկարաժամկետ պատերազմ, որովհետև վարձկանները, երբ որ վերջացան, սկսվելու են զոհերը ադրբեջանցի զինվորների շրջանակներում, իսկ դա բերելու է ներքին խնդրի։ Դրանից բացի, որքան ես գիտեմ եւ վախուց եմ այդ մասին ասել, Ադրբեջանում գոյություն ունի բանակի ղեկավարությունը Թուրքիայի ազդեցության տակ գցելու երկարաժամկետ գործընթաց։ Այս դեպքում արդեն մրցակցություն է առաջանալու քաղաքական ղեկավարության Իլիա Դեմ Սալիևի կլանի եւ պաշտպանության նախարարության միջեւ, կարծում եմ, ով ավելի առաջ կգնա եւ ով հետագայում կփորձի ազդեցություն ունենալ այդ երկրի ներքին կառավարման վրա։ Սա եւ Թուրքիան այստեղ խաղացող է, եւ Թուրքիան այստեղ խաղում, հաշվի առնելով նաեւ բանակի տրադավանդական ուժեղ դերը Թուրքիայում, որը իհարկե Էրդողանը մի ձերբակալություններով եւ այլ մեթոդներով փորձեց կոտրել ավանդականորեն, սակայն ավանդույթը մնում է։ Սա է իրավիճակը լինելու։ Հիմա կասեցնել սա անհրաժեշտ է եւ դիվանագիտական եւ երջանապարներով։ Այսօր կան դիվանագիտական այդ բաները, այսօր կա ԵՀԿ Մինսկի խմբի հայտարարությունները, այսօր կան, նոր մենք խոսել ենք այդ մասին, ուղղակի չկրկնվեմ, եւ վարձկանների եւ մյուսի վերաբերյալ հայտարարությունները կան, այսօր մի քանի երկրներ արդեն շատ կոշտ են աշխատում, Ռուսաստանը, Ֆրանսիան եւ այլն, հա։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը կակտիվացնի իր գործողությունները, իր քայլերը Հարավային Կովկաս, Հարավային Կովկասում եւ մասնավորապես Արցախյան հիմնախնդրի այս պատերազմական իրավիճակի շրջանակներում։ Ես կարծում եմ, որ Իրանը վարում է եւ վարելու է նաեւ դիվանագիտություն, որը միգուցե մենք պարզ չենք տեսնում, սակայն քայլերը արդեն բնականաբար, այսօր Իրանը արտաքնապես վարում է բարյացակամ նեյտրալիտետ, այսինքն չեզոքություն, բարյացակամ չեզոքություն է պահպանում մեր Հայաստանի Հանրապետության համար, չնայած դա այդպես չի էլ արտահայտվում, հայտարարում է չեզոքության մասին, բայց մենք հասկանում ենք, այսօր Թուրքիան ունի լրջագույն պրոբլեմներ, բայց դրա հետ միասին խաղի հնարավորություններ, արաբական աշխարհում ունի պրոբլեմներ, բացի Քաթարից մյուս երկրները նրա հետ կապված լուրջ խնդիրներ ունեն եւ ճշտամություն է, ճշտամություն չասեմ, բայց լուրջ մրցակցություն է, եթե կարելի այդպես ասել։ Սաուդյան Արաբիան, Էմիրատները, որոնք տիրապետում են փողին, եւ Եգիպտոսը, որը ամենամեծ արաբական երկիրն է իր ավանդույթներով եւ որը վերջին 200 տարվա ընթացքում հանդիսանում է Թուրքիայի մրցակից։ Ամփոփելով, եթե հա ալուծման բանալին որտեղ է, Արևմուտքում, Ռուսաստանում, Հայաստանում է։ Լուսման առաջին լուսման բանալին մենք ենք եւ մեր բանակը։ Սա միանշանակ է։
Առաջին լուսման բանալին մեր հրաշալի տղաներն են, առաջին լուսման բանալին մեր սպայակազմն է, դա մեր ոգին է, մեր սփյուռքն է, առաջին լուսման, ցանկացած դեպքում առաջին լուսման բանալին այստեղ է, երկրորդ լուսման բանալին, բանալին արդեն չէ, բայց մեխանիզմներից բնականաբար մեր դաշինքն է, որը մեզ տալիս է զենք, հնարավորություններ եւ Լուսման մյուս ուղղությունը դա լայն դիվանագիտական հարաբերություններն են, լուսման հաջորդ ուղղությունը դա այն ուղերի հետ, այն պետությունների հետ համագործակցության, միգուցե նաև չերևացող համագործակցության հնարավորություններն են, որոնք այսօր Թուրքիայի հետ ունեն խնդիրներ, ես նորից ասացի, արաբական աշխարհը, եվրոպացիները, ըստ էության ռուսները, տարբեր պետություններ, տարբեր երկրներ ունեն, ուղղակի Թուրքիան այսօր օգտվում է այնրանից, որ աշխարհը մի քիչ տարանջատված է, Եվ կտրուկ քայլեր է անում նաև ներքին իշխանությունը պահելու համար։ Բայց այս իրավիճակը շարունակվում է եւ շարունակվելու է։ Մեր խնդիրն է այսօր կարողանալ պաշտպանել մեր երկրին, մեր ժողովրդին, մեր երկիրն է այս, մեր խնդիրն է այսօր համալրել մեր զենքը եւ զինամթերքը, որովհետեւ սա շատ կարեւոր բան է, եւ կարողանալ արագ, միգուցե նաեւ ինչու՞ չէ, լատենտ դիվանագիտության միջոցով զսպող մեխանիզմներ առաջացնել Թուրքիայի համար, որովհետև նորից եմ ասում, եթե թուրքական աջակցությունը չլինի, ես համոզված եմ, որ Ադրբեջանը այդքան հեռու գնալ չի կարող։ Սա իմ համոզմունքն է։ Այսօր մենք ունենք մի քանի դրական հատվածներ, հա, և այս հատվածները պետք է ուղղակի կարողանանք համալիր օգտագործել, և իհարկե բազմաթիվ այլ խնդիրներ կան, մասնավորապես ես ասեմ, սա երևի ավելի ավարտենք։ Օրինակ տեսեք, Սփյուռքի հետ մեր աշխատանքը։ Միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների հայկական կազմակերպությունը այսօր շատ ակտիվ են, մարդիկ բան են ուզում անել, մարդիկ հեռու են, բայց ասում են սիրտները ցավում է, վառվում են եւ քայլեր են անում, ճանապարհ են փակում, ես չեմ հիշում, հա, ես չեմ հիշում ճանապարհ փակելու դեպքեր, մարդիկ են գալիս, հասկանալի որ շատ լավ կներ, որ բոլորն այստեղ լինեին եւ մասնակցեն այնպես, ինչպես հնարավոր է, բայց հիմա այնտեղ օրինակի համար իմ խորին համոզմամբ կարող է դարվում է չի երևում, բայց մեր սփյուռքը պետք է ճնշում գործադրի կազմակերպություններ, այս արդեն լոբինգ է ԱՄՆ-ի կառավարության վրա եւ ինչու՞ չէ հրեական ամերիկյան հրեական կազմակերպությունների վրա խափանելու համար Իսրայելի կողմից պատերազմի ընթացքում վարձկանների միջոցով կռվող քաղաքացիական ազգաբնակչությանը ռմբակոծող հա բազմաթիվ դեպքերում այսպես ռազմական հանցագործություններ կատարած ուրեմն վարձկաններ ունեցող Ադրբեջանի նկատմամբ որպեսզի զենք չվաճառի Իսրայելը լավ տեսեք սա դիվանագիտական աշխատանք է ռեալ բանալին ինչ որտեղ գտնվում է ԱՄՆ-ում չէ այսինքն Իսրայելի վրա մենք ազդել չենք կարող Զենքը գալիս է այնտեղից, դա բան է, բաց այդ է։ Իսրայելի ներսում արդեն կան տարբեր կարծիքներ։ Չգիտեմ որքան է եկել, ինչ է եկել, ինչպես է եկել, բայց կան տեղեկություններ, տվյալներ, հա, ինֆորմացիոն, եւ դա կարծես թե չի երկվել առանց։ Պարոն Շահգերդյան, բայց մենք գիտենք, չէ, որ Իսրայելը զենք այն ժամանակ էլ էր վաճառում, ինչու հիմա, ինչու հնարավոր չէր ավելի վաղ հենց այս ամենը կազմակերպել, ոչ թե դեսպանատում բացել Իսրայելում։ Կան բաներ, որ ես այսօր չեմ կարողանում ասել ձեզ ցավոք սրտի, թե ինչ երբ գիտենք, երբ ֆոնը, երբ ֆանից որ սկսվել են եւ որտեղից է իմացվել։ Ես մի post գրել եի ուղարկի, իսկ որտեղ է Իսրայելում մեր դեսպանությունը։ Որոշ մարդիկ չէին հասկացել, հասցնել էին գրել, բայց հասկանալի է, որ թե որտեղ է, բայց դա միայն, տեսեք, դրա համար ես չեմ ասում Իսրայելում։ Ես ասում եմ ԱՄՆ-ում Իսրայելի հետ հարաբերությունների մի մաս ԱՄՆ-ում է։ Իհրեական կազմակերպությունների մի մաս ես համոզված եմ այնքան էլ կողմնակից չի դրան։ Իսրայելում կան մարդիկ, որոնք կողմնակից չեն դրան։ Հիմա դա պետք է ուղղակի աշխատեցնել։ Մի օրինակ բերեմ, երբ 907 բանաձևի հետ կապված Ադրբեջանի բանով ԱՄՆ-ում հրեական մի շարք կազմակերպություններ աջակցեցին ուրեմն Ադրբեջանին, մի կազմակերպություն Ադրբեջանը ամերիկա-իսրայելական հանրային կապերի կոմիտեն աջակցեց։ Իսկ այդ մի կազմակերպությունը այսինքն Ադրբեջանում չաջակցեց այդ ժամանակ։ Ես գիտեմ, միգուցե հետագայում արդեն աջակցություն եղել է, բայց այդ հատվածը, որ ես ուսումնասիրում էի, դա բավականաչափ հետաքրքիր ֆենոմեն էր։ Ֆորմալ չստորագրում բանը, փաստաթղթեր կան, որոնք չէին ստորագրել։ Այսինքն այնտեղ էլ կան տարակարծություններ։ Հիմա խնդիրը մեր Սփյուռքի ԱՄՆ-ի, իմ կարծիքով, մեր կազմակերպությունների ճնշումն ամերիկյան կառավարության վրա, մեկ, և աշխատանքն է, չասեմ ճնշումը, որովհետև դա մի քիչ անհասկանալի կլինի, և հենց հրեական կազմակերպությունների ներկայացնելը, որ ինչներիտե պետք։ Սա խնդիր է,
հակամարտկային է, օրենքից դուրս է, վարձկաններ են, հա, ծայրահեղականներ են, մարդասպաններ են, ինչու համար։ Ինչու եք դուք մտնում մի խաղի մեջ, որը ձերը չի լավ հասկացանք ինչի մեջ։ Այսինքն այսպես տարբեր մեխանիզմներ, տարբեր ձևեր, տարբեր տեղերում պետք է գտնել առաջիկը։ Ես չեմ ասում չի արվում, բայց ես ուղղակի ձեր հետ քննարկելուցներ կասեմ, ինչ որ տեսակետներ, որոնք կարող են, բազմաթիվ էլի մեխանիզմներ կան, որոնք պետք է բան լինի։ Մեզ մնում է հուսալ, որ մենք անպայման հաղթելու ենք։ Շնորհակալ եմ։ Հաղթելու ենք, հաղթելու ենք, ես համոզված եմ, հաղթելու ենք, տա Աստված այդ հաղթանակը լինի շատ շուտ, և տա Աստված, որպեսզի մենք պահպանենք մեր զինվորների կյանքերը, սա շատ կարևոր է, շատ կարևոր։ Հաղթելու ենք, ես համոզված եմ, և համոզված եմ, որ 21-րդ դարը դա հայկական դար է։ Մեզ Աստված հնարավորություն է տվել։ Շնորհակալ եմ։